ամեն տարի սեպտեմբերի 1-ին կամ 2-ին կախված օրվանից Միասնիկյանի դպրոցի առաջին դասարանները այբբենարանները ստանան արաբերենի և գիտայինի թանգարան։ Տրադիցիան շարունակվում է։ Միասնիկյանում են աշխատանք տարբեր դպրոցների։ Եվ այստեղ այսօր ներկա են շատ հարգարժան հայրենասեր մարդիկ։ Ես կուզենայի առաջին նշել Հայրենական թերթի խմբագիր Ռաֆայել Սահակյանի անունը, որ հիմնադրման օրվանից մեկում է եղել, հիմնադրում է եղել և այդպես շարունակվում է։ ԵՒ թերթով, և գրավոր, և բանավոր, և իր ակտիվությամբ ամեն ինչ արել է, որպեսզի արաբով թանգարանը ծառայի իր նպատակին։ Խնդրեմ, Գե Սահակյան, Արտան Գե Սահակյան։ Մեր սիրելի, գնում ենք արաբով ջոկատի տղաները, որոնք կռվել են այն ծանր օրերին, որոնք վախեցել են, որոնք հաղթանակ են բերել մեր ժողովրդին։ Ահավասիկ, ահավասիկ, և շատ շատ են, որոնց նկարները առաջիկայում անպայման դուք կտեսնեք, անպայման կան իհարկե շատերը մեզ հետ են կենդանի, ապրում են, իսկ շատերն էլ մեզ հետ չեն, զոհվել են, բայց մենք նրանց երբեք չեն մոռանա և երբեք, երբեք բաց չեն թողնի։ Նրանք մեր սրտերում միշտ ներկա են։ Այստեղ կան հյուրեր, նաև մեր առաջին դասարանցիների ծնողները, որոնց նույնպես շնորհավորում ենք այս գեղեցիկ օրվա, գեղեցիկ միջոցառման առիթով։ Շնորհավորում ենք բոլոր ծնողներին։ Ձեզ հաջողություն ենք ցանկանում։ Ցանկանում ենք, որ ձեր բարիքները երբեք պատերազմ վարողի հաջողություն ձեզ։ Կուզենայի մեկ-երկու հանդես գալ յուրաքանչյուր դպրոց։ Արտամետի հետ մենք պայմանավորվել ենք, դա պայմանավորված նա առանձնացյալ, ով կգնան Բաղրամյանի ներկայացուցիչ Մանե։ Եթե սիրը չարիք, սիրտս ինչպես հանգիստ, հանգիստ երգի, երբ Հայաստանի անկախության կարիք ունի, մեր հույսերի, երազների, ամենալավ մասում մնա, մեր միամիտ սխալների, սխալների և հավատքի դասը մնաց, մեր հույսերի, երազների, երազների ամենալավ մասում մնաց, մեր միամիտ սխալների, սխալների և հավատքի դասը մնաց, սիրտս ինչպես, ինչպես ուրախ լինի, եթե սիրը չարիք, չարիք ունի, սիրտս ինչպես հանգիստ, հանգիստ երգի, երբ Հայաստանի անկախության կարիք ունի։ Ապրես։ Խնդրեմ։ Նախ ես շնորհավորում եմ բոլոր ծնողներին և այսօրվա միջոցառման մասնակիցներին։ Պարոն Պողոսյան, առաջին հայրենասիրական դասարան բոլոր հայտնի